Mod 3 տասնյակ մարդ հարձակվել է Երուսաղեմի հայկական թաղամասում գտնվող Կովերի պարտեզում հերթապահող հայերի վրա, հարվածել նրանց քարերով ու փայտերով, գործի դրել արցունքաբեր նռնակներ, տուժել են հայկական հոգևոր ակադեմիայի քահանաներ, սարկավակներ, ուսանողներ, հայ համայնքի ներկայացուցիչներ։ Իսրայելի ոստիկանությունը երկու հայի է ձերբակալ։ Ինչպես գիտեք, երկու տարի առաջ Հրեամի գործարարի 99 տարով վարձակալության էր հանձնվել Կովերի պարտեզ կալվածքը, բայց հայկական համայնքը անօրինական է համարում վարձակալության գործարքը։ Մի խումբ հայեր հերթապահում են տարածքում, որ հրեա գործարարը չփորձի շինարարություն սկսել այնտեղ։ Հարձակումից հետո հայտարարություն է տարածել Պատրիարք Հարանը Մեջբերեմ, սա այն հանցավոր պատասխանն է, որը մենք ստացել ենք Երուսաղեմի շրջանային դատարան Կովերի պարտեզի հարցով հայց ներկայացնելու համար։ Հայցը դատարանը ստացել է 24 ժամ առաջ, ֆիզիկական սպառնալիք կա հայոց Պատրիարք Հարանի գոյությանը, Մեջբերման ավարտը։